Հիշում եմ մեր թողարկումները, օրինակ Arm-News-ի եւ այդ դրա շրջանակներում արած թողարկումները, որտեղ ըստ էության ամբողջությամբ նկարագրված է եղել, թե ինչ է սպասելու մեզ բոլորիս, մեր ժողովրդին եւ մեր պետությանը այս զարգացումների պարագայում, այսինքն եթե այդ մարդիկ, որոնք որ ստանձնել են պետության կառավարումը, մնան իշխանության, այսինքն եւ ավաղ, բացի դրանից, որ մենք կրկնենք, որ դե մենք ախր ձեզ բացահայտ ու բարձր ամբիոններից դրա մասին զգուշացրել ենք, չէ՞։ Այսինքն ես չեմ ուզում անընդհատ այդ տեքստերը։ Լսարանը չի խնդիրը։ Չէ, ես չեմ պնդում, որ դա լսարանն է, բայց ես քո հետ համաձայն եմ այն առումով, որ առայժմ սցենարից, որը որ մենք նկարագրում էինք, թե 18 թվականին, թե 21 թվականին, թե ինչով է հղի այս ողջ գործընթացը, հա, եւ ինչի է բերելու, ինչ ճակատը ողբերգական իրադարձություններ են մեզ սպասում այս զարգացումների պարագայում, առայժմ սցենարից որևէ առանձնապես շեղումներ իրոք որ չի եղել։